Paradise. Սիրելի բաժանորդներ, մինչև վիդեոյին անցնելը ուզում եմ ասել, որ բաժանորդագրվեք Ռուզաննա Ռուզալիկին, Ռոզե Մյուզիկալիկին, Էրիկ Ալեքսանյան Ալեքին, My name is Սերգեյ Ալիքին և Վարդուի բլոգին։ Ու սկսում ենք, այսօր մենք խաղում ենք Crystal Ops։ Հիմա նստեք Սարկիս 2005-ը։ Так, Աշոտ, նայեք, ես Աշոտին բրուժա եմ։ Այդտեղ քանն ինչա։ Օպերատիվ է 32-85 հա, ես դու։ Հիմա ես մտնում եմ սերվեր, դու էլ մտնում ես ինձանից։ Ուրնաս մեզ։ Դե կայնի մի քիչ մարդ խաղացվի, նոր ես մտնեմ։ Լիկը մարդ կա, 11 հոգի կա։ 11, 12, 6, 6 Ու կարելի է մտնել։ Դավայ։ Սյո, մոտ արտոքոս։ Մոտ չեմ կարասեմ, որտեղ շուտ ալուսում։ 61, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, Կապուստով։ 6, 9, 10, 3, 2, 1, Սա պատան մեր մոտա։ Ու գնացինք։ Երի մինչ։ Լավ վծրեց։ Հարտոքոսը բացան է։ Ու սացին։ Սե։ Սե։ Ալո։ Ուզյոս դես։ Հապի նոն ասուն այնի, կողգից, կողգիցը, տնում եմ իրան ես, ախ, հապի, հապի, չեմ կարում զենք արնեմ, խի, ապը մի էր, ես զենքը լսես եսի շատ լով զենքը, հա, չեմ կարնա, ապը մի զարկյան դուր դեղես, լխաղըք տեսնենք, են առաջին ես դու, Հավատել էլ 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 խպի, խպի, ույ, ույ, խպեց, ես էլ խպելու էի դրա, ուրը կարին կողպել, կրվանք, ոնս թե նայի, 39-ը կրվանք, որովհետև մենք դեմից չենք կաղցել, սկսվավի մենք, դու կապտես, հաբ, այո, մենք իրար զենքը չենք կարվանք, Ոյ, որով, ես որ դելից, որ մեր, ես մերըլ են, ու դեղից են խպել, չեմ կարում, բայց տեմ ես, որով, խպին, խպին, որով, տեսա ես կողքից իրա, ես այս տենում եմ ես, որա ես էլ է ես տեղ մերըլ, տրաբավի կայրանց մոտ, պիչմ չոգում խիչեմ կարազեն կար Արեք ստեղ։ Իրանց մոտ ուրագավի կա։ Իմ մոտ ակա 47-ը, որո, խպի, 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 խպի ես։ Ես նիգինք, ես միացը նորմալ կայս եմ որ։ Արա խպում եմ, արա խպում եմ, ահա ես է գիտեի։ Ես պանի եմ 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 եմ
SOT7. Bence satırsın ya. Çok anlatık. Tu kapı testçe. Ulu. Apa tırapa. Bence satırsın. Mesajı terörist. Al. Tırapa vist. Lemiyansız. Stef sağa kayıven. Çe, diye es. Si, esi tırapa vikoç. Ulu. O kapın. O kapın. Orta gitsin. Ulu, ora kapın. Esa yes. Ara, not vaneri vra. Gidem, yes kapın. Çe, yes kapın. Divan çar. Ulu, vitsu. Si o kapın. Krrrrrr. Hete vits. Hete vits yes em ahpeş. Eli Marta spanum. Do, hala mi. Apa yes em anum, yes em krakum. Kohkes Martka, nay. Այստեղ ես մտայրան ստաշտ ուրո խփին ճորին փրտին ուրո երկուսով երկուսի դեմ բայց իրանք մեզ փրտին մենք 16-ով 20 կրվում ենք ուրա 16-ով չէ 17-ով ահ հենց հիմա ես ինձ զենք եմ առնում տրաբավիկ մտի վսյո շուտերա արա կատով վսյո արա ես տրաբավիկ ու խփին խփում են ուրո խփի սրան Ориште, у нас. Կարող է ասել, որ սարից կիշնի զիավոր, ցեղապետը զորնավոր տուն։ Ուրո խպին երկուսով, ապես սնայպեր էի։ Ստեղ մարդ կա։ Մարդ կա ստեղ։ Ոպե ես էլ եմ դրավել։ Հետևսո։ Թեմսո։ Ուրա, ուրա, տրաբավիկով պետք է։ Ես էլ եմ տրաբավիկ։ Ըստին։ Հել վերև նար տվաններին։ Ուրա, խփի ես։ Խփում եմ։ Մեկին խփեցի։ Ուրա, ես իշքով շոտեին։ Ուրա, խփի։ Ես միゃք ինձ բան եմ առնում ես։ Խփեմ, սար, օխ։ Իմ սիրածը, սյո։ Ստարս փողյա զենքերը։ Կարող ճիշտ ով կարող է ասել Պեսով է սպացել ես ցույնը Սարից քիչնից իհամոր ծղապետը զորավոր Եկի գլարը Չպս օրքստը Ուրո ուչ ծող փորս խափիշ Ապա որ քես խփողին ես սպանել եմ Բայց ինչ չեմ փողել Ուզ դու չի՞ր այդ Ora isur kiti drabavikas. Uru. Ara. A drabavikas kitsem. Yes, rizenk. Chas tsri vertsnel. Chas tsri vertsnel. Aptaketsi. Uru kara. Khping. Ayu. Kani pali tanen kaste. Արիկ մի էրա։ Այս էմը ես վերպստնել են։ Եսի շպրտեմ են ինքոմ, այ։ Այսիք։ Սյո։ Շպրտվի։ Ուրո, արա, մեր կողմերից, հետևից, մեր կողմերից, խպի։ Տեսել եմ, տեսել եմ, տեսել եմ։ Տեսել եմ, տեսել եմ, էլ չեմ մոռանա, ուզում եմ հանդպել։ Էլի, էլի, էլի։ Իրորը տեվից։ Ուրով ոնց ուր։ Լավ չեղավ։ Որ խպում են սենց շարժվի ու դու եք։ Ես ա, դու ես։ Որ խպում են այս սենց շարժվի, սենց այս։ Լավ մի կրակի։ Ոտրում է տսնես։ Հառատ կարում ժանք։ Արա, արիլը, արիլը, բղե ես ծլին։ Նա ինչ եմ անելու։ Հլ ես կմ։ Լես կամ։ Ոյ, կրակին ինձ։ Ոնոս ունետ։ Հասի դերան։ Կո, կնոտ։ Կապի։ Կապից։ Կապի։ Ես բայց իմ ուզածը պիան եմ զտել։
Nein. Nein, Gemanello. Really? Ja, really? Öbe! Chill nu, Melli, chill nu. Idem starat kna vorte. O, oh, hopi. Ես այսիմ ուզացեմ անելու եմ, նայ։ Կանգնի։ Ես M4 եմ առնում։ Հայ, եսի կարեմ անում։ Նայ։ Նայ, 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 չուպ, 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 Եկավ, տեսել եմ։ Կավ, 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 արիստ է, ուր ես հերանում։ Ուր խպի, ուր խպի, խպի, ապրես։ Արա սնայպեր կա, մեր թմից։ Այստեղ մարդ կա, տեսել եմ։ Հապի, պատրոն ներս էին բրծել, սնայպեր կա մեր թմից։ Բոմ, գիտեմ աղպեր, ես կրվում է սնայպերի վրա պոխում։ Այս, սենց հիշեմ, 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 սյո, միատ, Նասի վա խպում է որող խպին 64-ով ետանասում 66-ում Նարդը վանի վրա վող Հոսում է ինչ կրված Արա 67-ով ետանասում իրեք կրվում ենք որող խպին լավա ատա ետա Եսի դու ես ես կեզ եմ մահում տեսը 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 Վայ հետ է միցեր ես որող խպին Տերորիստները հաղթին։ Լավ ոչ ինչա։ Ես ամենավերջի տերն եմ։ Ես… Դու մի հատ առաջ։ Ե, ով ասեց աղբեր։ Ես չոր հինգերորդ տեղն էի գրավել։ Սխպում եմ որտեղ մարդկանց։ Դի չես խպում, մրանակ մի հատ գրեսն հետևից։ Չես է ուրիշ մարդ։ Ուրիշը։ Ակսե։ Այն խպին։ Կալիս են նարդվաններին։ Հասկացել եմ դե։ Նայի ետևից եմ խպել ես։ Այս ետևիցին խպողին խպի։ Ու խպում են։ Հետևից ես մարդանք է։ Բայց, հա, ընկել, հա, բայց ես եմ։ Կրասավա։ Տասով չորս կրում ենք, տասով ին կրում ենք։ Ես եսը, հեսա կմերն եմ, վերևիցը վարիցը չեմ եմ։ Ուրով, խպին, խպի եմ եմ։ Դանակով էր վեր տրա։ Դանակով խպի, ուրով խպի, ուրով, ուրով տաս, ուրով երկու ատ երկու հոգու, խպել են մեկից կրվում ենք։ Արդեն մեկի։ Ոչ ինչ, բայց կարվում են, բայց մենք կարում ենք աղպեր, մենք կարում ենք. Հետևից, սիո խպի, բայց 16-ով, 17-ով, 12-ով, 18 օրով դուզեց կարում ենք. Ուշադիր նայի չմեռնես. Որ այս ինչ շուտա գնում զարյատկետ։ Իմ? Հա։ 20% արդ։ Չէ տա։ Բայց մարդ էլ արվ է։ Բող։ Բող։ Այս որ գնում եմ մերոնք են։ Դո ինչ եք պալի տանում տեղերսի։ Որ գնում եմ մերոնք են։ Արապտիկ։ Պրտում ես ավեր։ Միատիշ ապտեսկա տվեք։ Վապշե ինձ չէ ասնում մարդը։ Հեսը ոսավ։ Պենք չէ ասնում։ Ուստեք ես իրենց գլուխն եմ ուտում։ Երեսնով 23 կրում։
Երես ես ներկուսով 24 կրում եմ։ Որո՞ ես դրին կար մարդու արդեն պրտեցի։ Կյանքի սկեսն անցել։ Պապիկ եմ դարձել։ Լրիվ է տեղ։ Ենք հանեմ խթել։ Պապիկ եմ դարձել։ Դե մսա։ Ոյո խթի։ Սյո։ Իտով ես մյոտ կամ պտրիտ ծավեսով։ Ենք իսկես նոնցել, պապիկ եմ դարձել։ Ով դեպից։ Այն դեպից եմ պապիկ դարձել։ Սյո, կրին։ Սմա որ դեպից եմ պապիկ դարձել։ Չեմ կրել։ Սմա որ դեպից եմ պապիկ դարձել։ 42-ով 29-ը։ Պալիտան եմ միատ։ Սյո, եկան։ Որո խպիլ ինձ։ Ես տեսել եմ ովակիս։ Ուպե, ու ինքը պտի պատժվի։ Սյո, պատժվ Зорекстер. Кохка. Все. Сайт мы маптик. За меня тапти скарны. Элек демос. Не все бомбы мы тенели мэнак. Իտսուլ հինգով 39 կրում ենք։ Ես կապուտեմ։ Ես կապուտեմ, կապուտեմ, ես դու կապուտես։ Երկու օկու խպեցի։ Կապուտես դու։ 58-ով 42։ Խպի։ Արես խպում եմ սաղի։ Արեք ստե։ Երկու օպե մնաց։ Դե երկու րոպե ուրեմն կրելի։ Այ 61-ով 47 ես բոմբ եմ հիմա վեր։ Չէ, տրոպ, չէ, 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 չէ։ Իմ զենք նորմալ է։ Միշտ ինչ լումա, որ կարևորը դու ասում ես չէ, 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 չէ։ Այ էլ տխրում։ Այս դե ել։ Ույո։ Ես անես դու, ես քեզ տեսա։ Երկու օկոյ ես վերևը պրտի։ Օ՜, հետևից, հետևից։ Հետևից չէր, թեմից էր։ Ապե գիտեմ։ Միշտ տարածքն է եկել։ Կյանքի սկեսն անցել։ Պապիկ եմ դարձել։ Չորևից մենք են։ Մենք չեն վերևից։ Վերևից կապուտա տալիս։ Խպել է եյե։ Որ լողիր։ Մի ռոպ է մնաց։ Դե լավ է։ Որո խպեց։ Ապեկո։ Ապսոսիմ հետ չէ։ Չկ ասեի կեթայր։ Կռոսներ լաշի կրենք։ Կողքից խփինից։ 7-ն 81-ով 64։ 81։ Տեսել եմ որտեղ են հավաքվել։ 83-ով 61։ Արա 84-ով 68 ասել եմ։ Այ ջոգեր մեկի խփի։ Մեկին խփի աղբեր։ Այ ավտոյի հետևից մեկը դուս եկավ։ Всё, մենք կարտերը սվեն այ եպամեզա։
Ես Սյո, հելանք։ Արա դու ինձ միատից ավելես։ Օրը չի, ես չեմ ելնում։ Դե դու խաղա, իսկ մենք վիդեոն վերջացնում ենք։ Բայց վերջացրեք։ Վերջացեք վիդեոն, հանգիստ։ Օ, վերջին փոցելն ենք լոբի։ Լոբի։ Դե որն է։ Ինձ որ տեից որ մտնես քաղ։ Ինչ որ սերվեր։ Ես խաղի լավ ունա որ վածում եմ տես ֆուտբոլ դիտական կամ եպես ա որտեղ։ Ու ես խաղի ունա օպսա, օ Միկիչենկոմս։ Չէ, ք։ Ք Միկիչենկոմ օպս։ Տես տեսյուն ծերետ է ես, Սակո գեյմսը և կանդիպենք մյուս վիջոյուն։ Ամպը չմորանակ, չմորանակ լայքերը և ով որ մինչև հիմա չի բաժանորդագրվելի մանիկին, բաժանորդագրվի, որ վիջոները իրան տեղ հասնի, որ վիջոյում կծե։ Ստեսյուն։